վիդեոյը ինչեղավ հիմա կարաս ասես հա ես նկարում եմ եւ ես անցա արտյոմ անունը անուշա անշախնազարյան կամ արտյոմ շախնազարով մենք անցանք ոստիկաններից հետո որ նկարենք այն ֆիդայինն են նոր դուս են եկի այդ մոմենտ սկսավ մաղոցը ջարդոցը ու ես գնում եի կամաց ու շատ իր ռուսան ինձ լիշնը ծեցիլն ոստիկանները ահա ինչ ես ասում եմ ես լրագրող եմ միջազգային ասում են մեր տան ձեր ինչի դու կով եք գիտակ դալը դու ռուսաստանի քաղաքացի ես հա ես ռուսաստանի քաղաքացի եմ հայաստանի քաղաքացի ու չես դու Ռուսաստանի ու Ֆրանսիայի քաղաքացի եմ ես։ Ռուսաստանի ու Ֆրանսիայի։ Կպատմես ով ես դու ինչ ես, ինչ ես անում։ Անուշ Շահնազարյան, միջազգային լրագրող։ Բացել եմ Երևանում օֆիս, կինոստուդիա, համագործակցում եմ Նոյան Տապանի հետ։ Եկել էի լուսաբանել այս երթը։ Ինչ շո ասեմ։ Լուսաբանել։ Դա փոխվել եմ հայրենիքս կես տարի ապրում եմ ես այստեղ։ Ցավ ասում են մի գնա դեպի երկիրը։ Որտեղից ես դու։ Ռուսաստանում եմ մշտական բնակվում։ Արմատներով։ Արմատներով արևմտյան Հայաստանից եմ, հարսից եմ, բայց ծնվել եմ Երևան, մինչև 5 տարի ապրել եմ Երևան։ Վիկտորի, այսուն ամբարդ։ Մինչև վերջ։